Ողջունում եմ բոլորդից մի քանի նամակ ստացա տարբեր բովանդակություններով ինձ հուսադրելով, ինձ մեղադրելով, այսինքն գիտեք ինչու՞ ունեմ ինձ հուսադրում, որ պարոն Հակոբյան այնքան էլ ամեն ինչ vad չի, տեսեք, մեր կարավանությունը արդեն ֆրանսական ազրահատեխնիկայամուծուն, ներմուծուն, ա ը Անդրամիրզոյանը մեծ Բրիտանիային միջով պայմանագրերա ուզում է ստորագրել։ Տեսեք, այդքան էլ važ չի ամեն ինչ։ Մյուս մասից բան անում, հանդիմանումնա, որ դեսես լավ բանը չեմ տեսնում։ Ես մտածում եմ, կամ ես եմ սխալ բացածում, կամ էս մարդկանց ամាល់ մի այնույննա, ինչը ըղել անցած 50 տարիների ընթացքում։ Այսինքն էս մարտիկ պատրաստ են ամեն ինչ մորանան, ամեն ինչ սրբագրել ու հավատալ կեղ են կեղծիկներին կամ փոխանալել ասենք ֆրանսական զրահ մեքենայի հետ այդ այնքան շու բազմաշերտը այս այս արգումենտներին մեջ βերը խոսում է մարդկանց հիշողության դեպքերի գնահատակ, գնահատական տալու ունակության բացակայության դուրը հավատության ماسին ես չեմ ուզում հələ շատ ավելի կոշտ բաներ օգտագործեմ։ Լավ, սկսենք զրահ մեքենաներից։ Դուք լուրջ մտածու՞մ եք, որ 10 հատ, 2 հատ կամ 20 հատ զրահ մեքենայի պակասություններ պատճառը, որ Արցախը հանձնուեց, որ Խալվաճառն ու ամբողջ 7 շրջանները հանձնուեցիթ, առանց մի կրակոցի, լուրջ։ Դուք մտածու՞մ եք հայկական զինվորը, այս զինվորը ի՞նչ ուներ զրահ մեքենա դրա համար տeil պատճառը կամ երբ բաց երկինքը որ կա ծայրակ դարի համար ի՞նչ տարբերություն է դրա ամեկենան ռուսականեր թե ֆրանսիական ռբակոցելու համար երբ որ հոպը գտնումա ռուսների ձեռքում ի՞նչ տարբերություն եթե ասենք 7 շրջաններ հանձնվումը առած որևէ կրակոցի դունը ֆրանսիական զրահ մեքենայով տեղափոխվեցի՞ տեգունք թե ասենք ռուսական զրահ մեքենաներով ի՞նչ տարբերություն եթե հայկական զորքին կրկակելու հնարաման չի տված չի կդունք չի ինքը չկրակում սրահ մեխանայից ֆրանսիական արտադրությամբ դե, թե չի կրակում ինքը ռուսական արտադրությամբ զրահ մեքենայական բանկից ի՞նչ տարբերություն որ այդ ամբողջը կարա եւ ֆրանսիական լինել եւ ռուսական որը որ հանձնվեց Արցախում 120 հատ տանկ որ հանձնվեց առանց կրակելու դա սովետականներ թե ֆրանսիականներ տտարբերությունը ո՞ն էր այսինքն մենք մռանում ենք այդ ամենի ի՞նչ չենք տեսնում այս կապը որ էս մարտիկ եթե կարելի է ասած մարտ անվանել որ հանձնեցին ամենի ի՞նչ անկախ նրանից պաշտպանվելու միջոցներ կային թե չկային հպանվեցին երեխա դիտավորիալ միջդերես պաշտպանության միջոցները բրոնիժիլետները այդ ցիղելեն տեսանելի սարքերը հասարակ կասկեքը պահեսներում էր ամبارած եւ առ այսօր մեր զինվորը ոչինչ չունի պաշտպանվելու համար ցերան բան ի՞նչ տարբերություն այդ այդ ամենի չկա թե չկա միթե པարզ չի որ այս ամենն ինչի բացակայությունը չի պատճառը։ Որըս ամենի ինչը պատահեց, այլ սենս ծրագրված է եւ սենս պետք է անեն իրանք։ Այို့ ծրագրված է թե պիտի տային դրամատեր 120 տանկ փողանակ կրակեր։ Ինքը հանդեպեց ուղակի արրբս կրակելու։ Պարզվում է մեկ դրոններ ունենինք, հոփ համակարգ ունենք Արցախում, իջներ ադրբեջանցին անխափան գրողում ու գնդակարում են ուզում հաստուն եք հոբ համակարգ ունենք, 드론ներ ունենք Արցախում նույնիսկ այսքան բանից հետո։ Նույս է միշացնում, եթե մարդա մռացը։ Հայկական զինված ուժերը, պաշտպանության նախարարությունը ոչ մի կռվում, ոչ մի պատերազմում ինքը չի բար տվել։ Հակառակ, երբ եք են ուղարկել են քնելու, իմանալով անդերթ, որ հեսա սոտքում այս ռազմաբազա ռմբակոծվելու է եւ այու նույնիսկ վեց ժամ առաջ զօրքերը դուս են եկել ռուսական իմանալով հանդերձ երեխեքին ուղարկել են քնելու մորացել եք սրա մասին դեպի մեր երեխյերը քնած այնպե կռմբակոծեն բաքում դու ունես կանգնած ֆրանսիական զրահ մեքենա թե ճունես կանգնած տարբերությունը որն է հը աշխատական կողմից հետո կխոսեմ։ Եմ ասենք Արադ Միրզոյանի անցելության մեծ Բրիտանիա հոյակապը։ Բա Նիկոլի փոխնորդները, որ գնացել են Եվրոպա կովը խմելու, բայց ի՞նչ հոյակապա։ Շատ լավ ամեն ինչ, բայց Նիկոլը մերрав ձեզ ասելու, որ ի՞նչ վեկտոր չի փոխելու։ Ուզումա Բրիտանիա գնա, ուզումա Ամերիկայի միացան նան դեժումա Ֆրանսիա ուզումա Հրոմի պապի մոտ մարդը, այդ մարթը բարձ այդադրեց։ Եթե ադ մարթը հասկանու միջև, մա նորից կրկնում եմ, իրան Համան Նիկոլայասյանները վեկտոր չի փոխվելու։ Ձեր ախտյունը ինչի՞ վրա։ Հիմա վերցնում եմ սա սոցիալական կողմը։ Ասենք վեկտորը փոխվելու է, ասենք ֆրանսիական зерկենները սա դու կրակելու են։ Եվ ջերվեց մակերվեց հա մոտ Նիկոլ Փաշինյանը սերիական մարտահասմանն ու կապիտուլյանտ։ Որ ար այսօր 3 տարիա, 2 տարիա գոնե սովետական հայաստանի սահմանները սահմաններից ներսը գտնվում ադրբեջանական զինուժը։ Всё։ Մռացակ ամեն ինչ։ Մռացանք էս

Գիտե լավ բաներ ալիա, դա ի պաշտոն է իր պարտականությունն ունն արել։ Բայց է չի ծածկում իր մարտահրավերությունը։ Այս գիտեք որնա, որ բանկոմատից մցրել եք ձեր քարտը փողը ստացել եք, ձեր փողը։ Բանկոմատն ինքն է իր գործն ունի։ Խոնալեք, փաչեք այդ բանկոմատը, մොරնակ, որ ի՞նչ է բանկոմատը իրը չի կարա հաշագործություն անի։ Բայց մොරնակ բոլորի կատարված ողբերգությունը հաշագործություն է, իհեք։ Հակաց շինոնիկ եթե մի բան անում է, դա իր պարտականությունն է անում։ Դա չի սրփագրում իր հանցագործությունները։ Ու ասել, որ վայ դուք չեք նկատում, լավ, բանը չհասկացա։ Բայց փողի ինչի՞ ավանդ եք տալի։ Բայց իր գործի ի՞նչն է։ Ոն գործի է գնացած, շնորհակալություն, որ ինքը գործի է գնացել։ Շնորհակալություն, որ դա պարտականությունն է կատարել։ Ուսի ու վերջ ամեն ինչ կդելա սա կարկել։

Ձեր շնորհակալություն եմ հայտնում։ Հայտնեք տատա ոլորտին, ինքը աշխարհի ամենաուժեղ տատա ոլորտն է։ Այնքան բանալի աշխատը ժառմարածած ɑ մնացավ, ոնց ոնց Հայաստանում senz բաներ, յուտեր կա։ 20 միլիարդ դրամ, 20 միլիարդ դրամ տրվել է ոլորտների եւ կազմակերպությունների, որոնք չկան։ Դրանցից մի մասը չեն եղել նույնիսկ արդեն կազմալուտած են եղել, տրվելու պահին, տրվելու պահին հետքի օդվացը կարդացեք այս օրվա։ Մի մասը չի եղել արդեն տալու պահի, միուս մասն է կազմալուծվում, 20 միլիարդ դրամ։ Ինչ է բերա։ Ինչս հանցա, սա սա պետական անցողկությունն է, անցողկություն պետականության դեմ, բյուջեի դեմ։ Եթե մեկը մի հատ դրոնը արտադրում, դու չի երկա դարտա դի, էստեղից ընդերից մասերը հավաքեն, արմենեն հավաքեն։ Ու դու կարակ ասեք, այո։ Մի հիմար էլ Արշակ Հակոբյանի նման կանողանացի առաջատարն ենք աշխարում։ Մեկ մնացածը ծապտը ասի, Վարդան Հակոբյանը լամբանը չի ուզում նշա նկատի։ Արշակ Հակոբյանը նման անմեղսունակը, որի համար Պետրվալ 31 օրը ասելա, որ մենք ամենալավն ենք, Վարդան Հակոբյանը չի ուզում նկատի հիշաչա ճուզողի մեկնա, ճալու նախանց։ Չէ, ուղղակի Վարդան Հակոբյան անմեղսունակ չի։ Ինքը թավը դե տեսնումա, ինքը պատճը հետ վանկային տեսնումա, ադաց գործն էլ հետ նա տեսնումա, ամենավատ բանը, տեսնումա ադաց գործը։ Ադաց գործը գիտեք ինչն է։ Որ 5 տարվա մեջ Հայաստանը ոչնչացվելա, Բոլոր դավաճան գեներալները, բոլոր հանցագործները տեղում նստած են իրենց։ Փաստացի եղել է դավաճանություն եղել Արցախի հանձնում, պատասխանատու չի ոշմեկ, չի տպել։ Բոլորն իրենց տեղում են։ Բոլոր որոշում կայացնողները եւ այս ամենի պատասխանատու ողտ իրենց տեղում են։ Ես ինձ եմ նայում հարթերին։ Արցախ ուրա։ Ավելիին ոչ արցախի չկա, արցախի հարցնել չկա արդեն։ Եվ արցախից եկածներին ասում են շուշուտ անպայման դու պետք է ստանաս հայկական ազգագիր, ուրիշ հայկական ազգագիր։ Էնի հայկական չէ։ Էնի մողոլ թաթարական է, էնի հայկական չէ, վայսանի քաղաքացի չէ սըղը։ Չնայես ստացելես հայաստանից թոշակ, հայաստանից աշտատավարձ, ամենիջ։ Գրածման տերտիկ, տան վկայականը, մեքենայդ համարները, ամենիջ եղել է հայկական, բայց ով է գտնեն քաղաքացի չէ սըղը։ Գնասել եկելես հայկական դեսպանատներով, հայկական օծնով, բայց ո՞նց է քաղաքացի, քաղաքացի չես եղել։ Ար հիմա ո՞նց ման ստացի, որ դու հրաժարվես Արցախից։ Ես դա եմ տեսնում։ Դيته մեքտ ուզում է, այս ամեն ինչը փոխի այս քուր ռազմական մեխենայի հետ, մեկեր ոչինչ չասող, ոչինչ չտվող Արարատ Միրզոյանի KGB-ի агент, օմեգա ծանscanնով, բացահայտված։ Հանդիպում ինչու չգիտեմ նախնական պայմանագրությունում մեզ բրիտանիայի հետ ու այս ամեն ինչը ծածկում է շնորհավորում եմ ձեզ դուք ունեք այն երկիրը, որը կարժանի էկ ու ակի ես այդ կարծեք ինչ է գոնե ես ու իմ նման մարդիկ դրան արժանի չեն իսկ ով էս ամեն ինչը վերում համատեղումը միտեղ ու փոխանակումա դրա հետ ինքը արժանია դրան ինչու հիմա ունի սա լրիվ անձնական ընդգրկության բոլորտում Իմամյուս արձան դարձնա մյուս կալե որ հացին։ Էրդողան ծիածան։ Ես որ ասում է, ինք դարգալու ե, ինքը դառնալու է, դառնելու լիդեր համայն մուսուլմանների։ Ինքը հետ գնալու տեղ չունի, ինքը պատերազմը հայտարարել։ ինք Հա, ինքը մտել է հաղթական էտապ։ Հաղթական էտապը գիտեք որն է, որ ինքը դատիա տավենի տանյաուի ցեղասպանության համար։ Ես վստահ եմ, մագի երեկվա քվեարկությունից հետո այսօր դա անպայման պետքա տեղի ունենա։ Իսկ երբ ակադեմիացինը ցույց տվեց, որ Նեթանյահուին աջակցող երկրների թիվը իրանից բացի 9-ն է աշխատում։ 9-ից 3-ն է եվրոպական երկիրը՝ Աստրիան։ Չտեսնամ Մեծ Բրիտանիան այո, բայց ենթադրում եմ Մեծ Բրիտանիան լաջակցողների մեջ Ամերիկան ու Կանադան։ Մնացածը աֆրիկյան երկրներ են։ Մնացած 160-ը 70 երկրները դեմ են ինչ լավ բանիش կարող լինել որ էրդողանը մի հատ է ձինեցներ հարրի դեվիցըն է հետներ ասես հիմա դատարան եմ տալի որտեղ աշխանում կա 160 երկրից որը սա իմ կողմնա լինելու ընդդեմնումա մի հատ ամերիկայի միացան նահանգներ ոչ ամեն ինչ դեմաներ են բայց ի՞նչ անենք մի հատ զայնել ու mec դիմաց ինչ ենք հակաձելու ตุրքական ตุրքահաճո իշխանություն էրդողանը դառնալու է ամբողջ civic աշխարհի արդեն civic աշխարհի տերը փոխվել է civic աշխարհը այն աշխարհն է որ data part ումա ռաբակոցությունները գազայի այդ է հիմա civic աշխարհը արդեն խոսում է ինքը դառնելու է civic աշխարհի լիդերը ցեղասպանը մեկ ուրիշ ցեղասպանի մեղadzում է ցեղասպանության մեջ բայց essence-ը քաղաքականությունն է հա դուք ասեք թուրքերն են ոչ մի բան չեն հասկանում այս սա է քաղաքականությունն է Ու ասեմ ավելի ես վստահayım, որ ինքը հartifactId-ն է։ Որ ինքը դառնալուի է արդարություն պահանջող երկրի երկնդի հասարակության լիդերը։ Այս բոլոր դերթերը գրել են արդեն։ Բոլոր Էրդողանը վերցել է ដադիա թե ցեղասպանության մեջ Նեթանյահուին։ Իսենց այս է քաղաքականությունը։ Բոլորն էլ այդպես չունեցան, չենք երբ կարող ունենալ, որովհետև ու ու մենք ծավտալիս մարտկային թերմածքերի քաղաքականապես դատաճկների որպես մարտ չկա ներքև բան չկա այնտեղ քանի մեկ դրանք են դրանից են ծապտալի մեծ թշնամինները այսպես դառնալու են աշխարհի այդ առաջնարտակ առաջնատարներից մեկը մարտային բունքների պաշտպանության ոլորտում ու դե այդ դա հենց հետո իրան մեռածի ցեղասպանության մեջ տեսնենք ամեն ինչ ոնց կլինի Ում <N> նոեմբերի 17-ին պետք է բոլوشում ունենanak արդեն Հայաստանը ընդդեմ Ադրբեջանի։ Տեսնենք։ Տեսնենք ինչ կլինի։ Բայց այս զարգացումները ոչ մի լավ բան չեն խոստալիս։ Չէ, չեն խոստանում ոչ մի լավ բան։ Որովհետև մեծ հաստատակության մեջ կա մի շերտ, որը պատրաստ ամեն ինչ մողանա։ Ամեն ինչ մողանա։ Այն անեկդոտը հիշեցի, ամուսին ու ուշանում է գիշերը գատուն։ Քինը նստած սպասում է, սպասում, սպասում է վերջում ասումա երբ ա գալու է գա ծեցի գնամ քնեմ այդ տենց իր ծեցվող վիճակ այդ հալմարված ասես մի այդ բաների վրա ուղախացող հասարակություն ենք դարում քիչ-քիչ օբուն ախանումա թող ուղախանա ես ոչ հիշողության խնդիր ունեմ ոչել սակակող եմ, եմ ես ես չեմ սակարկում հասկացա՞ք չեմ սակածում ով ուզում է թող իր կյանքին իր երեխե իր ապագան իր բովանդակությունը սակաքի ես չեմ սակածում այնպես որ ով իմ հետ համաձայն միացեք ինս, դարացեք, է միացեք ինձ բաժանորդագրվեք տարածեք ցեղ մեկ էթլայսիկ օջակը ով համաձայն չի դա իր կարծտա այսօր բանը ասքանն է լավ մնացեք